Նախքան 7-ին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պուտինը խոստովանեց մեծ պարտությունը։ Նոյեմբերի 17-ին Վլադիմիր Պուտինը անսպասելի հանդիպում կազմակերպեց լրատվամիջոցների հետ Լեռնային Ղարաբաղի իրավիճակի հարցով, որ ընթացքում նախկինից ավելի մանրամասն խոստովանեց իր ծանր պարտության մասին։ Ավելի կոնկրետ տասնյակ պարտությունների, որոնք Արցախյան երկրորդ 44-օրյա պատերազմի ընթացքում կրել է Ռուսաստանը։ Պուտինը ստիպված էր կատարել հատուկ հանրային ինտերվենցիա ներխուժում, քանի որ քաղաքական ճգնաժամը Երևանում խորանում էր։ Ինչպես հայտնեն, նախորդին նոյեմբերի 16-ի ուշ երեկոյան Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը փաստացի պահանջեց արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնք անցկացման պարագայում կհանգեցնեն խորհրդարանի կազմի արմատական փոփոխությանը եւ ներկայիս կառավարության փլուզմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հարկ է նկատել, որ դա այն նպատակն է, որին հասնելու համար Պուտինը նախորդ 2.5 տարվա ընթացքում հետևողականորեն քայլեր էր ձեռնարկում, սկսած 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներից, այսինքն այն ժամանակից, երբ նարնջագույն հեղափոխության արդյունքում իշխանության եկավ Փաշինյանը։ Սակայն այն պահին, երբ այդ նպատակը գրեթե իրականացված է, իսկ պարոն Փաշինյանի թե քաղաքական և թե ֆիզիկական անվտանգությունը կյանքից մազից է կախված, Պուտինը գիտակցեց, որ իր նվիրական նպատակի փաստացի իրականացումը կհանգեցնի ծանրագույն աղետի, որը անհամաչափ ավելի մեծ վնաս կհասցնի իրեն, Պուտինին, կամ Փաշինյանի եսասիրական ցանկության իրականացման հետևանքով իր ստանալի հոգուտները։ Պատասխանելով ԶԼՄ-ների հարցին, Պուտինը բարոյապես աջակցեց Հայաստանի վարչապետին, այն էլ այնպիսի բառամթերքով, որը նրանցից նախկինում ոչ ոք չէր լսել։ Նա առնվազն 3 անգամ նշել է, որ Փաշինյանը պատերազմի ընթացքում ունեցել է ազնիվ դիրքորոշում, որն արտահայտել է հայ ժողովրդի առջև, և կտրականապես դեմ է հանդես եկել Հայաստանի Հանրապետության իշխանության հնարավոր փոփոխությանը։ Դա կլիներ ինքնասպանություն։ Երկիրը, որը գտնվում է պատերազմի վերսկսման անմիջական սպառնալիքի ներքո, չի կարող իրեն թույլ տալ այդպես պահել, այդ թվում իշխանության ձևավորման հարցում ներսից պառակտելով հասարակությունը։ Ես կարծում եմ, դա բացարձակապես անընդունելի, անարդյունավետ է և շատ վտանգավոր։ Ինչու է Պուտինը պաշտպանում իր չսիրած Փաշինյանին։ Դրա պատճառը Փաշինյանի վերածվելն է Պուտինի հակառակորդից նրա ստիպված դաշնակցի։ Նման փոփոխությունը կատարվել է Հայաստանի, ինչպես նաև Ռուսաստանի Արցախում կրած ծանր պարտության հետևանքով։ Այս պարտությունը հատկապես ցավալի է պարտության մատնողը ուղղակիորեն Ադրբեջանն է, թեև վերջինս նաև նկատելի աջակցություն է ստացել Թուրքիայից։ Տարիների ընթացքում Իլհամ Ալիևը բազմիցս հայտարարել է, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգման համար չի սահմանափակվում դիվանագիտական միջոցներով և պատրաստ է կիրառել նաև ռազմական ուժ։ Տարբեր միջազգային հարթակներում անընդհատ կրկնվող այս խոսքերը մինչև վերջերս գործնական իրականացում չէին ստանում։ Պուտինի համար դա յուրահատուկ բան չէր պարունակում։ Նա ևս լայնորեն կիրառել է ռազմական ուժ և հենց ռազմական մեթոդներով է փորձել հասնել իր ցանկալի արդյունքներին Չեչենիայում, Վրաստանում, Ուկրաինայում, Սիրիայում, Լիբիայում։ Սակայն մի բան է, երբ դու ինքդ ես դիմում ռազմական մեթոդի, իսկ մեկ այլ բան է, երբ դու դառնում ես այդ պետությունների կողմից ռազմական ուժի կիրառման օբյեկտ, այն էլ այնպիսի պետությունների, որոնց ռազմական ներուժը քո կողմից թերագնահատվել է այնքան, որ երբ այդ ներուժը կիրառվեց, Պուտինը չէր կարողանում արդյունավետորեն հակազդել դրան։ Պուտինը ոչ միայն չկարողացավ հակազդել Ադրբեջանի ռազմական գործողություններին, որոնք սկսվեցին սեպտեմբերի 27-ին, Պուտինը չկարողացավ կանգնեցնել մարտական գործողությունները նաև այն ժամանակ, երբ Ադրբեջանի ուժային առավելությունը Հայաստանի նկատմամբ դարձավ ակնհայտ, և դա արձանագրվեց մասնավորապես Ալիևի և Փաշինյանի հետ հոկտեմբերի 19-ի և 20-ին տեղի ունեցած բանակցություններում։ Մարտական գործողությունները կանգնեցվեցին միայն նոյեմբերի 9-ին, բայց ոչ այն ժամանակ, երբ պատերազմինի փրթե միջամտեց Պուտինը։ Ինչպես ցույց է տալիս այդ թվում նաև Պուտինի վերջին հարցազրույցը, նա միջամտում էր ամենասկզբից և պատերազմի ողջ ընթացքում։ Պատերազմական գործողությունները կանգնեցվել են նոյեմբերի 9-ին, այն ժամանակ, երբ ադրբեջանական զորքերը գրավել են Շուշին և սկսել են սպառնալ Ստեփանակերտին, իսկ Հայաստանը կապիտուլացվել է, ընդունելով Ադրբեջանի բոլոր պահանջները։ Սա Պուտինի առաջին 3 պարտությունն էր։ Առաջինը՝ Պուտինը չկարողացավ կանխարգել ռազմական գործողությունները։ Երկրորդ՝ Պուտինը չկարողացավ կանխել մարտական գործողությունները այն ժամանակ, երբ ցանկանում էր։ Երրորդ՝ մարտական գործողությունները վերջին հաշվով կանգնեցվել են ոչ միայն Պուտինի միջամտության շնորհիվ, այլև Պուտինի դաշնակցի կապիտուլացիայի հետևանքով։ Սրանով Պուտինի պարտությունների շարքը չի ավարտվում։ Հարկ է նկատել, որ Պուտինը, հերքելով իր նախորդ հայտարարությունները, վերջին հարցազրույցում պատմել է Ռուսաստանի կողմից Հայաստանի ցուցաբերած ռազմական օգնության մասին։ Մենք ելնում ենք նրանից, որ անգամ նման լուրջ իրադարձությունների ընթացքում պետք է ապահով
Kosovi, ușeri havasarakashorutyuna. Duk nor nshetik Turkiayi deri masin, voch formal zinvorakan kazmavorumneri masin. Yes des havastiatsnum en vor Hayastanin iren lkvats yev moratsvats chi zgatsel yev Rusastanin areli amen inch vor da chelini. Inch veraberum e ayn banin te miaynak chi zgatsel, havastiatsnum em zes vor rdn kazmakogh yev yerkogh partavorutyuneri shrjanakum, ait tvum razmatekhnikakan hamagortsuktsuneri volortum ambogchovin irakanatsrel e ir bolor partavorutyunere. Ինչի համար Հայաստանի ղեկավարությունը, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանը բազմիցս շնորհակալություն է հայտնել եւ ընդգծել է, որ Ռուսաստանը ամբողջովին իրականացնում է իր պայմանագրային պարտավորությունները այս ոլորտում։ Ինչ է նշանակում Պուտինի խոստովանությունը։ Դա նշանակում է, քանի որ Հայաստանը կրել է ծանր ռազմական պարտություն, ուրեմն ռուսական օգնությունը կամ անբավարարեր, կամ անորակ ժամանակավրեպ ռազմիդաշտում բեկում արձանագրելու կամ ռազմաճակատում իրավիճակի կայունացման համար։ Այս խոստովանությունն ավելի քան անհրաժեշտ էր։ Դա նշանակում է նաև, որ Ադրբեջանն ավելի ուժեղ դուրս եկավ, քան Հայաստանը, եւ թուրքական օգնությունն ավելի պետք եղավ Ադրբեջանին, քան ռուսաստանի օգնությունը Հայաստանին։ Թուրքիան որպես Ադրբեջանի կարևոր դաշնակից եւ հովանավոր ավելի ուժեղ դուրս եկավ, քան Ռուսաստանը որպես Հայաստանի կարևոր դաշնակից եւ հովանավոր։ Դա Պուտինի 4-րդ պարտությունն էր։ Պուտինի 5-րդ պարտությունը Ղարաբաղյան հակամարտության հարցով բանակցությունների ձևաչափի դրամատիկ փոփոխությունն է։ Ավելի քան 40 տարի ընթացքում Ռուսաստանը եղել է Միսկի խմբի 3 համանախագահներից մեկը՝ ի թիվս Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի։ Դեռևս հոկտեմբերի 1-ին Միսկի խմբի համանախագահ պետությունների ղեկավարները Էմանուել Մակրոնը, Դոնալդ Թրամփը, Վլադիմիր Պուտինը ստորագրել են Լեռնային Ղարաբաղի հարցով երակողմ հայտարարություն։ 40 օր անց նոր երակողմ հայտարարությունը Վլադիմիր Պուտինը արդեն ստորագրել էր Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի հետ։ Երեք մեծ տերությունների լիիրավ ներկայացուցիչների փոխարեն, որոնք թելադրում են իրենց կամքը, Պուտինը վերցրել է Ալիևի կողմից թելադրված տեքստի սրբագրիչի դերը։ Ըստ էության ես ստիպված էի ինձ վրա վերցնել միջնորդի դերակատարում, երբ զրուցում էի երկու լիդերների հետ, լսում էի նրանց պահանջները, տեքստի վերաբերյալ հնչող դիտողությունները, կատարում էի ինչ-որ փոփոխություններ, կապվում էի կողմերի հետ, լսում էի նրանց ցանկությունները եւ պահանջները, այնուհետեւ խորհրդակցում էի նրանց հետ մի կողմի պահանջների վերաբերյալ եւ հակառակը։ Սակայն փաստացի դա հավասարազոր է լիարժեք աշխատանք էր։ Պուտինի 6-րդ պարտությունը դարձավ նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունում Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ որևէ հիշատակման բացակայությունը, նույնիսկ ներկայիս ստատուս քվոյի վերաբերյալ որևէ նշման բացակայությունը։ 2013 թվականի մեր առաջարկների հիմքում ընկած էր բուն Ղարաբաղի ստատուս քվոյի ճանաչումը առանց ամրագրելու նրա վերջնական կարգավիճակը։ Այո, նման խնդիր առկա է։ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշված չէ։ Մենք պայմանավորվել ենք, որ պահպանվում է ստատուս քվոն, այն է այսօրվա իրադրությունը։ Ինչ կլինի դրանից հետո, պետք է որոշվի ապագայում, ապագա ղեկավարների գործընթացի, ապագա մասնակիցների կողմից։ Ի տարբերություն Պուտինի, Ալիևը հայտարարել է, որ տեղի է ունեցել Ղարաբաղի հակամարտության վերջնական կարգավորում, ընդ որում Ղարաբաղն այսօր չունի որևէ կարգավիճակ։ Ինչպես երևում է, Պուտինն այլ կերպ է մտածում, սակայն իրականում նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ կերպ չի հիշատակվում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Պուտինի 7-րդ պարտությունը եղավ նոյեմբերի 10-ի հայտարարության 5-րդ կետը, որի համաձայն պետք է ստեղծվի ռուս-թուրքական համատեղ խաղաղապահ կենտրոնը, որը պետք է վերահսկողություն իրականացնի կրակի դադարեցման նկատմամբ։ Քիչ է այն, որ դա խաղաղապահ օպերացիաների իրականացման բազային սկզբունքի ակնհայտ խախտում է, որի համաձայն որպես խաղաղապահ չեն կարող գործել հարևան երկրի զինվորականները, որոնք նաև հանդիսանում են հակամարտության կողմերից մեկի կարևորագույն դաշնակիցը, եւ այդ երկիրը նաև ընդգծում է նաև դաշնակցային հարաբերությունները կոնֆլիկտի կողմերից մեկի հետ եւ բացեի բաց սպառնում է ուշ կիրառել մյուս կողմի նկատմամբ։ Նաև Ռուսաստանի իշխանությունները երբևէ չեն համաձայնել, որ նախկին ռուսական կայսրության կամ ԽՍՀՄ-ի տարածքում թուրքական զինվորականների տեղակայմանը, որոնք այսօր նաև հանդիսանում են ՆԱՏՕ-ի անդամ պետության ներկայացուցիչ։ Դա բնականաբար չի նշանակում, որ նախկին ԽՍՀՄ տարածքում երբևէ չեն եղել օտարերկրյա զինծառայողներ։ Պուտինի 8-րդ պարտությունը թուրքական զինվորականների մանդատի եւ այն ռազմական միջոցների ճանաչումն է, որոնք թուրքական ուժերի կողմից պետք է կիրառվեն հայկական կողմի գործողությունների վերահսկման նպատակով, ում նրանք պետք է վերահսկեն, եթե ոչ հայերին։ Մենք պայմանավորվել ենք այն մասին, որ կստեղծենք համատեղ կենտրոն, որը կօգտագործի անօթաչու թռչող սարքեր։ Մենք միասին կվերահսկենք տարանջատման գծի երկայնքով առկա իրավիճակը։ Այդ անօթաչու սարքերի միջոցով կստանանք համապատասխան տեղեկատվություն, կվերլուծենք համապատասխանաբար դրա հիման վրա կանենք եզրահանգումներ այն մասին, թե ինչ է տեղի ունենում իրականում օնլայն ռեժիմում։ Այլ կերպ ասած, Պուտինը համաձայնել է, որպեսզի թուրքական անօթաչու սարքերը, որոնք պատասխանատու են պատերազմի ընթացքում առնվազն 100-ավոր հայ զինվորականների մահվան համար, հետևեն հայերի, այսպես ասած, խաղաղ
վաղ ժամանակ։ Պուտինի 9-րդ պարտությունն Ադրբեջանի նոր միջազգային կարգավիճակի ճանաչումն է, որը կարելի է բնութագրել որպես բացարձակ իշխանություն։ Ադրբեջանն անկախ եւ ինքնիշխան պետություն է։ Ադրբեջանն իրավունք ունի ընտրել իր դաշնակիցներին այնպես, ինչպես անհրաժեշտ կհամարի։ Ով կարող է նրան դրանում մերժել։ Ադրբեջանը վերադարձնում էր այն տարածքները, որոնք նա համարում է իրենը։ Ընդ որում Ադրբեջանի հետ համակարծիք էր ամբողջ միջազգային հանրությունը։ Եվ այդ կապակցությամբ Ադրբեջանն իրավունք ուներ ընտրել ցանկացած դաշնակցի, որը նրան ցուցաբերում էր համապատասխան օգնությունը։ Ակնհայտ է, որ համատեղ կենտրոնը կտեղակայվի Ադրբեջանի ինքնիշխան տարածքում, եւ Ադրբեջանն իրավունք ունի ինքնուրույնաբար կայացնել որոշում, թե որտեղ է նպատակահարմար գտնվում տեղակայելու այդ կենտրոնը։ Նման միջազգային կարգավիճակի ձեռքբերումը անկախության, ինքնիշխանության օտարերկրադաշնակիցների ընտրության տեսանկյունից Պուտինն աննար է համարել Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովիայի, Բելարուսի եւ անգամ Բալթյան երկրների համար, իսկ ահա Ադրբեջանին տվեց կանաչ լույս։ Եվ վերջապես, Պուտինի 10-րդ պարտությունը դարձավ Էրդողանյան Թուրքիայի Լիովի նոր միջազգային կարգավիճակի եւ դրության ճանաչումը։ Այսօր ռուսական զինվորականները Թուրքիայի զինծառայողների հետ համատեղ պետք է հետևեն հայկական կողմի կողմից կրակի դադարեցմանը։ Կարելի է ցանկացած գնահատական տալ Թուրքիայի գործողություններին, սակայն դժվար է Թուրքիային մեղադրել միջազգային իրավունքի խախտման մեջ։ Ինչ վերաբերվում է խաղաղապահ առաքելության, ապա այո, իրականում եւ Ադրբեջանը եւ Թուրքիան միշտ խոսում էին խաղաղապահ գործառույթների իրականացմանը Թուրքիայի մասնակցության մասին։ Մենք պայմանավորվում էինք այն մասին, որ Թուրքիան Ադրբեջանի ցանկությամբ կմասնակցի կրակի դադարեցման վերահսկողությանը։ Մենք դա կանենք, գնահատումը չի մտնում նրա պարտականությունների մեջ։ Տարբեր մարդիկ տարբեր երկրներ կարող են դա տարբեր կերպ գնահատել։ Տվյալ պահին Թուրքիայի հետ տարբեր հարաբերություններ ունեն, տարբեր հարաբերություններում էլ տարբեր արդյունքներ են գրանցվում։ Փողզիչումը հիմնված է գործընկերոջ նկատմամբ հարգանքի վրա։ Ռուսաստանի եւ Թուրքիայի ղեկավարների դիրքորոշումները հաճախ ամբողջովին տարբերվում են։ Այժմ հասել են այնպիսի հանգրվանի, որ ստիպում է Պուտինին հարգել Թուրքիան այնքան, որ Թուրքիան Ադրբեջանի միջոցով թելադրում է Պուտինին այնպիսի պայմաններ, որոնք Պուտինը ստիպված է ընդունել, անկախ նրանից դրանք համապատասխանում են իր Պուտինի ցանկություններին կամ սկզնական նպատակներին, թե ոչ։ Այս ծանր 10 պարտության պատճառները ստիպված կլինենք անդրադառնալ առանձին։ Անդրեյ Իլարովա, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նախկին խորհրդականը, տնտեսագետ Էխո Մոսկովի։